Ծրագրերից բավականին մեծ էր նաև Ստեփանակերտում կա վերականգնվող հիվանդանոցը, որի աշխատանքները արդեն ավարտվում են, կարծես թե ինչ կասեք դրանց մասին, դրա մասին։ Ասեմ, որ միայն Ստեփանակերտի հիվանդանոցը չի, նախ շատ խոշոր ծրագիր կյանքի կոչվեց, երբ որ մենք մեր գիտության կաճառի գիտությունների ազգային ակադեմիայի վերանորոգումը կյանքի կոչեցինք, մոտ $1 միլիոն կարգի գումար ակադեմիայի շենքը վերանորոգվեց 15 հիմնադրամի միջոցներով, մայր տաճարի Էջմիածնի մայր տաճարի շենքի վերանորոգման հետ կապված աշխատանքների, կառուցման աշխատանքների հետ կապված 15 հիմնադրամի ներդրումներն են շատ մեծ։ Ստեփանակերտի հիվանդանոցը 5.5 միլիարդի կարգի գումար է, Բաղրամյան փողոցի վրա գտնվող հանրապետական նոր հիվանդանոցն է կառուցվում ժամանակակից բոլոր պայմաններով և տեխնիկական և կահավորանքի առումով, համապատասխան լաբորատորիաներով, և դա կարծում եմ մինչև տարվա վերջ մենք ավարտին կհասցնենք և կհանցնենք արցախցիներին։ Ասեմ, որ նման տիպի ծրագրեր միշտ են լինելու, ինչպես եւ եղել են։ Խնդիրն այն է, որ մենք յուրաքանչյուր նման ծրագիրը Դաշիր բարեգործական հիմնադրամի հոգաբարձների խորհրդի նիստում հաստատում ենք եւ հետո հանձնում տեղեկացնում հասարակությանը, քանի որ կարելի է միշտ նախորդ ասել, բայց ավելի ճիշտ է, երբ որ ամեն ինչը ժամանակի ընթացքում հաստատվում է հոգաբարձների խորհրդով եւ ներկայացվում է հասարակության։ Այսինքն նաև ավարտվելուց հետո հետամուտեք լինում իրազեկ պահելու հասարակությանը։ Ոչ մի ավարտվելուց հետո, երբ որ սկսվեցին որոշակի ծրագիրը սկսվում է, մենք հասարակությանը իրազեկում ենք, որ սկսվել է նման միջոցառում, եւ բնականաբար ավարտվելուց հետո, եթե Ստեփանակերտի հիվանդանոցը շահագործման հանձնվի, դա հասարակությունը կտեսնի, նաեւ բարողությունը, հա, այդ ամեն ինչին տեղի կլինի։ Վերջին շրջանում հիմնադրամի ուշադրության կենտրոնում են կարծես թե կրթության և գիտության ոլորտը, ինչու հատկապես այս ոլորտները։ Ես ձեզ մի փոքր իհարկե շտկեմ, ոչ միայն վերջին շրջանում, հա, ուրեմն այդ ոլորտները միշտ են եղել Կարապետյան ընտանիքի ուշադրության կենտրոնում։ Ես նոր նշեցի, որ շատ դեպքերում ուղղակի արվել է գործը, բայց հասարակությունը շատ դեպքերում ուղղակի չի իմացել, բայց շատ մեծ, երբ որ ես թվարկում եմ, շատի դպրոցաշինության հետ կապված և կրթության ոլորտի տարբեր ծրագրեր կյանքի են կոչվել տարիներ շարունակ, դրա համար իհարկե կան մի քանի շատ լուրջ խորքային պատճառներ։ Առաջին հիմնական, գուցե այսպես ասեմ, հա, պատճառներից մեկը, որ ես քանիցս ասել եմ, դա գալիս է Կարապետյանների ընտանիքից։ Նախ Կարեն և Սամվել Կարապետյանների ծնողները, իրենք մանկավարժներ են, և մանկավարժների ընտանիքում բնականաբար դաստիարակված մեծացած մարդիկ, իրենց համար այդ կրթության ոլորտը առանձնահատուկ նշանակություն ունի, նաև իրենք ոչ միայն այդ կրթության նկատմամբ ուշադիր են, այլև շատ լավ ծանոթ են ոլորտի խնդիրներին, և վերջապես կա մի շատ կարևոր խնդիր, ինչի մասին Կարեն Կարապետյանը քանիսը բարձրաձայնել է։ Հայաստանը, ի տարբերություն շատ այլ երկրների, չունի ավելի լավ ռեսուրս, քան մարդկային ռեսուրսն է։ Եվ բնականաբար մենք պետք է կարողանանք ճիշտ օգտագործել այդ ռեսուրսը։ Այո, մենք ունենք շատ լավ ներուժ, մենք ունենք շատ լավ երիտասարդներ, մենք ունենք շատ լավ գիտական միտք, բայց հանգամանքների բերումով այդ ներուժը դուրս է գալիս Հայաստանի սահմաններից, փորձում ինքնադրսևորվել արտասահմանում։ Արտասահմանյան շատ երկրներ շատ հանգիստ, շատ հաճույքով այդ ներուժը վերցնում են, սկսում են օգտագործել։ Վատ չի, երբ որ երկիրը ունի ներուժի արտահանման հնարավորություն, բայց այն դեպքում, երբ որ դու արդեն գերկուտակում ունես, երբ որ դու կարողացել ես ներուժը լիարժեք օգտագործել այդ ներուժը, բնականաբար մեր խնդիրն է մեր հնարության սահմաններում աջակցել գիտնականներին, երիտասարդ, աջակցել մեր երիտասարդներին, որպեսզի իրանք կարողանան իրենց դրսևորել, իրենց լավը զգալ սեփական երկրում։ Ընդ որում միայն այս խրախուսավճարները չեն, Դաշիր բարեգործական հիմնադրամը հետևողականորեն
կապ է պաշտպանում այդ երիտասարդների հետ, գիտնականների հետ, փորձում է հասկանալ նրանց խնդիրները, փորձում է տարբեր ծրագրերի միջոցով նաև նրանց աջակցել, որպեսզի նրանք կարողանան լիարժեք ինքնադրսևորվել եւ նրանց հնարավորությունները օգտակար լինեն մեր պետությանը, օգտակար լինեն պետությանը եւ ոչ թե այլ երկրներին օգտակար լինեն։ Սա է այն գլխավոր պատճառը նաեւ, որ մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում գիտության եւ կրթության ոլորտներին, եւ ասեմ ձեզ, որ մեր գոնե դիտարկումներով բավականին եւ գիտական ոլորտում եւ կրթական ոլորտում բավականին ոգևորված են այս նախաձեռնություններով, եւ այս նախաձեռնությունները անպայման շարունակական են լինելու, որովհետեւ չի կարող մեկանգամյա որևէ քայլը բավարար լինել։ Մենք երկար հասկանում ենք, որ մենք այս քայլերով շատ մեծ գլոբալ խնդիրներ չենք լուծում, դեպի դա մի անհատ է կամ մեկ ընտանիքը չի կարող ամբողջ պետության խնդիրը վերցնել, հա, բայց կարապետյանները անում են իրենց հնարավորության սահմաններում, անում են որպեսզի կարողանան, էլ եմ ասում, աջակցել եւ այդ խմբերին, եւ նաեւ մեր պետությանը։ Սա կարծում եմ ոչ միայն աջակցություն է, նաև իրենց ավելի շատ ուշադրություն, հա, որի կարիքը երիտասարդները այսօր շատ ունեն։ Ես քանից ասել եմ, մեր ծրագրերը կոնկրետ կրթության գիտության ոլորտին, ես իմ խոսքում էլ քանից ասի, ավելի շատ խրախուսանք են։ Սա ոչ թե սոցիալական աջակցություն է, ամենևին սա խրախուսանք է։ Մի դեպքում, տեսեք, ուսանողներին իրենց լավ սովորելու համար, երբ որ մենք նույն Արցախի կամ Ջավախքի ուսանողներին ապահովատրում էինք, մենք չենք դիտարկել սոցիալական վիճակը, մենք բացառապես դիտարկել ենք ուսման առաջադիմությունը, նույնը Լոռու մարզի, Լոռու մարզի ուսանողների պարագայում մեկ բացառություն կա, ընդգրկված են նաև երկկողմանի ծնողազուրկ ուսանողները, բայց հիմնական մասը, գերակշիռ մասը գերազանցիկներն են, այսինքն դարձյալ մենք հիմքում դրել ենք ուսման առաջադիմությունը, եւ նույնը գիտնականների դեպքում, այսինքն մենք նրանց սոցիալական վիճակի ձեռնելով ինչ աջակցություն չենք տալիս, այլ մենք խրախուսում ենք կոնկրետ կատարած աշխատանքի համար։ Սա պետք է անպայման հաշվի առնել, որ չդիտարկվի որպես աջակցություն կամ օգնություն սոսկ, այլ խրախուսանք առաջին հերթին, նաեւ մանկավարժների, ինչի մասին խոսեցի։ Լավ, եթե մի քիչ ընդհանրացնենք աջակցությունների բարոգործական այս ծրագրերը, հիմնադրամը որքան գումար է հատկացնում տարեկան այս ծրագրերին։ Ասեմ, որ դա բավականին առածկական հասկացություն է, որտեղ ես ասի 20 տարվա ընթացքում 90 միլիոն դոլարի ծրագիր է իրականացվել, եւ դա կարելի է ընդամենը ասենք աշխել տարիների վրա, բայց քանի որ այնտեղ եղել են նաև տարբեր ոլորտներ, այսինքն զուտ բարեգործականը առանձնացնել զուտ բարեգործությունը կամ նույնը ճանապարհաշինություն կամ դպրոցաշինություն, շինարարական նաև ծրագրեր, որոնք իրականացում են նույն Ստեփանակերտի, ասացի, Հիվանդանոցը կամ ակադեմիան, դժվար է, որովհետեւ ասենք տարբեր տարիների ամենտեղս տարբեր ծրագրեր են իրականացվում, եւ արդեն ինքը 20 տարվա 90 միլիոն դոլարը ինքնին արդեն լավ ցուցիչ է, որպեսզի հասկանանք, թե ինչ գումարների մասին է խոսքը։ Բայց այն, որ ամեն տարի ավելանում են այդ ներդրումները, միանշանակ, եւ տեսեք, մենք միայն այս կարճաժամկետ, այսինքն ամառվա այս 3 ամիս 3.5 ամսվա ընթացքում արդեն 400-ից 600 հազար դոլարի ծրագիր ենք իրականացրել, մինչև տարեվերջ էլի նոր ծրագրեր կան, որոնց մասին հիմա ես չեմ բարձրաձայնի, մենք լրացուցիչ, երբ որ սեպտեմբերին կլինի հոգաբարձների խորհրդից, կհաստատենք արդեն մինչև տարվա վերջ ծրագրերը, այդ մասին լրացուցիչ հայտարարություն կլինի իմ կողմից, եւ կտեղեկացնենք նոր ինչ ծրագրեր ենք անելու։ Լավ, շրջանցենք թեման, քանի որ Լոռու մարզում նախընտրական Երուսեռը, չեմ կարող չանհատառնալ նաև դրան։ Այ խոսակցություններ կան, որ Կարեն Կարապետյանը աջակցում է այս կամ այն տեխնացուին, ինչ կասեք դրա մասին։ Ասեմ, նախ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ Կարեն Կարապետյանը ինքը մեծ հեղինակություն եւ հարգանք է վայելում ամբողջ հանրապետությունում եւ առավելևս բնականաբար Լոռու մարզում, եւ տարօրինակ կլիներ, եթե Կարեն Կարապետյանը ընդհանրապես դեռնպահ մնար այս ընդրական ընթացներից եւ իր մոտեցումը ցույց տար։ Ես հիմա ուղղակի չէի ցանկանա կոնկրետ տեխնացուի հետերով, հա, PR-ով զբաղվել։ Կարծում եմ Կարեն Կարապետյանի դիրքորոշումը
հիմնականում մեծ համասամբ բոլորին էլ հայտնի է, հատկապես Վանաձորում։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսի նախընտրությունները լինեն բնականոն, նորմալ քաղաքակիրթ բոլոր պայմաններով, և շատ կարևոր է, որպեսի կարողանանք վերջապես գնահատել փորձը, կատարվածը, տարանջատել, հասկանալ կատարված աշխատանքը, ունեցած փորձը, վաստակը, այդ ամեն ինչը պետք է ճիշտ գնահատել, և ես կատարակուշ չունեմ, որ թե Վանաձորի և թե ընդհանրապես Լոռու մարզի մեր բնակչությունը, որը բացարձակ քաղաքական և առմով շատ բարձր գիտակցականություն և քաղաքացիականություն ունի, շատ հստակ իր որոշումը կայացնելու է, ես ուղղակի չեմ ուզում հիմա այս բանի անուններ տամ, բայց նույն Վանաձորում կամ Լոռու մարզում պարոն Կարապետյանի դիրք որոշումները կարծում եմ բոլորի համար էլ հստակ են, և դա շատ բնական է, էլ եմ ասում հաշվի առնելով նրա ունեցած հեղինակությունը և այլաց հարգանքը, որ այսօր կարծում եմ անտարակույս է Լոռու մարզում։ Այսինքն, որ կա աջակցություն թեկնածուների, ինչ է քերքում։ Լավ, փորձենք ամփոփենք մեր զրույցը, ինչ դուրս մնաց մեր զրույցից, որ կցանկանայիք ասել, եթե հրաժամը ձերն է։ Ես նախ նորից ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ ինձ հրավիրել եք ստուդիա։ Ես ուզում եմ ընդամենը նշել, որ բոլոր այն ծրագրերը, որոնք կյանք են կոչվում Կարապետյանների ընտանիքի կողմից, չեն սահմանափակվում, չեն տեղայնացվում, սա ես ուզում եմ բոլորը իմանան, այսինքն ունենալով այո ընդգծված ուշադրություն Լոռու մարզի նկատմամբ, մեր որևէ ծրագիր գրեթե չի սահմանափակվել միայն մարզով կամ միայն մի տարածքով, ես արդեն իմ խոսքի վերջ ասեցի և Ջավախքը, Արցախը, այսինքն բացի Հայաստանից նաև, հա, Արցախի և Ջավախքի մեր հայրենակիցներին մենք ծրագրում, նաև կուզեի ավելացնել, որ բոլորս, հատկապես երիտասարդությունը մեր մեջ անկախ դժվարություններից, բոլորս էլ հասկանում ենք, որ կան դժվարություններ, բոլորս էլ հասկանում ենք, որ այսօր դեռևս կան շատ խնդիրներ, առաջին հերթին սերմանենք պատասխանատվության, քաղաքացիական գիտակցության զգացումը, երբ որ մենք ցանկացած մեկս մեր աշխատանքին, մեր արածին մոտենում ենք քաղաքացիական գիտակցականության բարձր մակարդակով, հավատացնում եմ, որ մենք կարողանանք որոշակի արդյունքների հասնել։ Ես եթե յուրաքանչյուր որ փորձի, ինչպես ժողովրդն ասում, հա, վերմակը դեպի իրեն քաշել, արդյունք հաստատ չենք ունենալու, այստեղ խնդիր ունենք և պետական համակարգը, և մեր հասարակությունը, և ընդհանրապես բոլորս անխտիր, ցանկացած անհատ այս առումով խնդիր ունի, և ես վստահ եմ, որ կարճ ժամկետի ընթացքում մենք կան արդեն առաջին պտուղները, մենք ունենանք նման վիճակ։ Շնորհակալ եմ, իհարկե Աստված հաջողություն տա ձեր բոլոր գործերին, հիմնադրամի բոլոր գործերին, որովհետև ի վերջո դա հանուն հասարակության շահերի է և բացառապես բարեգործական նպատակներով։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, տաղավարում Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար, Տաշիր բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ Արտակ Ճաղարյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, տեսություն։